Բայց ելի հայ ժողովուրդ, Հիսուսի խաղաղությունը բոլորիս վրա, ամեն։ Ուզում սաղմոսներ տեղադրեմ, որոնք աղոթք են։ Դավթի սրտի աղաղակն Աստծուն իր նեղության մեջ։ Ու երբ որ լսում ես սաղմոսները, ոնց որ պարզ տեսնեի Հայաստանի վիճակը, որ Հայաստանն է նման ձևով աղաղակում, ու Հայաստանն է ակնկալում օգնությունը Աստծուց։ Այս սաղմոսները հիմա տեղադրեմ ու դուք այդ ձև լսեք, այդ ձև հասկացեք ու այդ ձև միաբանվեք աղոթքի մեջ Հայաստանի համար ու թող Աստված իր զորավոր ձեռքով միջամտի իրավիճակի մեջ ու ամեն բան, ինչ որ Աստծու դեմ բարձրացած է, Հայաստանի դեմ բարձրացած է, թող Աստված բերի իր գերբնական զորությամբ համարժեք պատասխանը բոլոր թշնամիների վրա, ովքեր որ դուրս են եկել Աստծու կամքի դեմ, ովքեր որ դուրս են եկել ու գործում են Երեմիա 51:27 տեսիլքի դեմ։ Մինի Արարատի ասքանազի թագավորությունը Աստված ազգերին կոչ է անում, որ զինեն ու պատրաստեն Բաբելոնի դեմ։ Ազգերը Աստծուն հակառակ անում են իրանց սրտի ցանկությունը ու իրականացնում են սատանայի դիվային ծրագրերը։ Թող Աստված այս իրավիճակի մեջ շտապի օգնության հասնելու Հայաստանին ու իր զորավոր ձեռքով բերի փառավոր հաղթանակը Հայաստանի վրա Հիսուսի անունով։ Ամեն։ Սաղմոս 55-րդ Ով Աստված, ականջ դիր իմ աղոթքին, և քեզ մի թաքցնել իմ աղաչանքիցը։ Մտիկ արա ինձ վրա, և լսիր ինձ, որ մոլորված եմ իմ տրտմությունումը, և սուգ եմ անում։ Թշնամիի ձայնիցը և ամբարշտի նեղացնելուցը, որովհետև անօրենություն են գցում ինձ վրա, և բարկությունով հալածում են ինձ։ Իմ սիրտը դողաց ինձ անում, և մահի սարսափը ընկավ ինձ վրա։ Վախ ու դող եկավ ինձ վրա, և սոսկում ծածկեց ինձ, և ես ասեցի. «Ով թեթև ունենայի աղավնիի պես, որ թռչեի և հանգչեի։ Ահա կփախչեի, կհեռանայի, անապատումը կկենայի։ Կշտապեի, որ ինձ համար ապաստան գտնեմ փոթորկալից քամիիցը և մրրիկիցը։ Ով Տեր, կործանիր, բաժանիր նրանց լեզուն, որովհետև անիրավություն և հակառակություն տեսա քաղաքումը։ Ցերեկ և գիշեր շրջապատում են նրա չորս կողմովը նրա ապարիսպների վրա։ Անօրենություն և չարագործություն կա նրա մեջ։ Անիրավություն կա նրա մեջ, և խաբեություն և զրկողություն չէ պակասում նրա փողոցներիցը, որովհետև եթե թշնամին ինձ նախատինք տար, կհամբերեի, և եթե ինձ ատողը պարծենար ինձ վրա, կթաքչեի նրանից։ Բայց դու ինձ հավասար մարդ ես, իմ սրտակիցը և իմ բարեկամը, որ մենք իրար հետ քաղցրությունով խորհուրդ էինք անում և Աստծո տունն էինք գնում ամբոխի հետ։ Թող մահ հասնե նրանց վրա, և կենդանի խորտակվին դժոխքի մեջ, որովհետև չարություններ կա նրանց բնակարաններումը, նրանց ներսումը։ Բայց ես դեպի Աստված կկանչեմ, և Տերը կփրկե ինձ։ Իրիկունն ու առավոտը և կեսօրին ողբում եմ և հառաչում, և նա կլսե իմ ձայնը։ Նա խաղաղությունով կփրկե իմ անձը այն կռվիցը, որ ինձ դեմ է, որովհետև շատ են նրանք, որ ինձ հետ են։ Աստված կլսե և կնեղացնե նրանց, նա, որ վաղուց կա, որովհետև նրանք չեն փոխվում և Աստվածանից չեն վախենում։ Իր ձեռքերը գցում է իր խաղաղ ընկերների վրա, իր դաշինքը դրժում է։ Նրա բերանը յուղիցը ավելի կակուղ է, բայց կռիվ կա նրա սրտումը։ Նրա խոսքերը ձեթիցն ավելի կակուղ են, բայց սրած թուր են։ Քո հոգսն Աստծո վրա գցիր, և նա խնամ կկանե քեզ։ Նա թող չի տա, որ արդարը հավիտյան շարժվի տեղիցը, և դու, ով Աստված, վայր կգցես նրանց ապականության հորի մեջ։ Արյուն թափող ունենգավոր մարդիկը իրանց օրերը մինչև կեսը չեն հասցնի, բայց ես քեզ եմ հուսացած։ Սաղմոս 56-րդ Ով Աստված, ողորմիր ինձ, որովհետև մարդն ինձ ուզում է կուլ տալ։ Ամեն օր պատերազմելով նեղացնում է ինձ։ Թշնամիքս ամեն օր կամենում են կուլ տալ ինձ, որովհետև շատ են ինձ հետ ամբարտավանությունով կռիվանողները։ Ինչ օր որ վախենամ, քեզ կհուսամ։ Աստծով կգովեմ նրա խոսքը։ Աստծուն եմ հուսացած, չեմ վախենա։ Ինչ կանե ինձ մարմինը։ Ամեն օր ծռում են խոսքերս։ Նրանց ինձ վրա արած բոլոր խորհուրդները դեպի չարությունն են։
Նրանք հավաքվում են և թաք կենում։ Իմ ոտների հետքերին մտիկ են տալիս, որովհետև սպասում են իմ անձին։ Մի՞թե անօրենությունով փրկություն կլինի նրանց։ Բարկությունով վայր գցիր ժողովուրդները, ով Աստված։ Իմ թափառիլը դու համարում ես, իմ արտասուքները դիր քո տկի մեջ, ահա նրանք քո գրքումն են։ Այն ժամանակ իմ թշնամիքը ետ կդառնան քեզ կանչած օրս, այս ես գիտեմ, որ Աստված ինձ հետ է։ Աստծով կգովեմ նրա խոսքը, Տերով կգովեմ նրա խոսքը։ Ես Աստծուն եմ հուսացած, չեմ վախենա, ինչ կանե ինձ մարդը։ Ով Աստված, քո ուխտերն ինձ վրա են, գոհության պատարակներ կմատուցանեմ քեզ, որովհետև դու իմ անձը փրկեցիր մահիցը։ Այո, ոտներս կայթակղելուց է, որ Աստծո առաջին մանգամ կենդանիած լույսի մեջ։ Սաղմոս 57. Ողորմիր ինձ, ով Աստված, ողորմիր ինձ, որովհետև քեզ է հուսացած իմ անձը, և ես քո թևերի շուքին կհուսամ, մինչև որ չարիքն անցնին։ Ես բարձրյալ Աստծուն եմ կանչում, այն Աստծուն, որ ինձ բարի է անում։ Նա կուղարկե երկնքիցը և կփրկե ինձ։ Նա ամոթ կանե նրան, որ ուզում է ինձ կուլ տալ։ Աստված ուղարկում է իր ողորմությունն ու ճշմարտությունը։ Իմ անձը առյուծների մեջ է։ Ես ընկած եմ բոց փչող մարդկանց որդիների մեջ։ Նրանց ատամները նիզակ ու նետ են, և նրանց լեզուները սրած թուր։ Բարձրացիր, ով Աստված, երկնքի վրա, քո փառքն ամեն երկրի վրա լինի։ Որոգայթ պատրաստեցին իմ քայլերի համար։ Իմ անձը խոնարհված էր, փոս փորեցին իմ առաջին, և իրանք ընկան մեջը։ Սիրտս պատրաստ է, ով Աստված, սիրտս պատրաստ է։ Երգով կօրհնեմ և սաղմոս կասեմ։ Զարթնի՛ր, իմ փառք, զարթնի՛ր, սաղմոսարան և քնար։ Ես կզարթնանամ կանուխ առավոտ անց, կգոհանամ քեզանից, Տեր, ժողովուրդների մեջ, սաղմոս կասեմ քեզ ազգերի մեջ, որովհետև քո ողորմությունը մեծ է մինչև երկինքը, և քո ճշմարտությունը մինչև ամպերը։ Բարձրացիր, ով Աստված, երկնքի վրա, քո փառքը ամեն երկրի վրա։ Սաղմոս 58. Իրավի մունջ արդարություն կխոսիք, ուղիղ դատաստան արեք, ով մարդկանց որդիք։ Ընդհակառակը սրտով անօրենություն եք գործում, ձեր ձեռքի անիրավությունը կշռով բաժանում եք երկրի մեջ։ Ամբարիշտները մոր արգանդի ցծուռ են, որովայնիցը մոլորված են սուտ խոսողները։ Նրանց թույնը նման է օձի թույնի, ինչպես խուլ իշ, որ իր ականջը խփում է։ Որ չլսե կախարդների ձայնին, այն թովչին, որ վարպետությամբ թովում է։ Ով Աստված, փշրիր նրանց ատամները իրանց բերանումը, և առյուծների մեծ ակրաները ջարդիր, ով Տեր։ Հալվի նրանք ինչպես ջուր, որ անդադար գնում է, և երբ որ նետ գցեն, թող լինին իբր բթացած։ Խխունջի պես լինին, որ հալվում է գնալիս, կնոջ վիժածի պես, որ արևը չտեսնան։ Դեռ ձեր կաթսաները վառված փուշի տաքությունը չիմացած, թե հումը թե այրվածը մրկիցը տարվին։ Արդարն ուրախ կլինի, երբ որ վրեժխնդրությունը կտեսնե։ Իր ոտները կլվանա ամբարիշտի արյունովը, և մարդիկ կասեն. իրավի, որ վարձք կա արդարի համար, իրավի, որ կա Աստված, դատավոր երկրի վրա։ Սաղմոս 59. Փրկիր ինձ իմ թշնամիներիցը, իմ Աստված, ապրեցու ինձ նրանցից, որ վեր կացան ինձ վրա։ Փրկիր ինձ անօրենություն գործողներիցը, և արյունահեղ մարդկանցիցը ապրեցրու ինձ։ Որովհետև ահա թաքուն սպասում են, որ իմ անձը բռնեն։ Զորեղները ժողովում են ինձ վրա առանց իմ անօրենության և առանց իմ մեղքի, ով Տեր։ Առանց իմ անօրենության վազում են և պատրաստվում։ Զարթնի՛ր, որ առաջս գաս և տես, իսկ դու, ով Տեր, զորած Աստված, Իսրայելի Աստվածը, վեր կաց, որ ամեն հեթանոսներին այցելես։ Մի ողորմիր ոչ մի անօրենություն գործողի։ Իրիկունը ետ են դառնում և ոռնում ինչպես շուն, և քաղաքումը շուռ են գալիս։ Ահա վայրահաճ խոսում են իրանց բերանովը, սրեր կան իրանց շրթունքներումը, որովհետև ասում են, ով կլսե։
Բայց դու, Տեր, կծիծաղես նրանց վրա և ծաղր կանես այդ ամեն հեթանոսներին։ Ով իմ զորությունը, քեզ եմ մտիկ տալիս, որովհետև Աստված է իմ ապավենը։ Իմ ողորմության Աստվածը ինձ կդիմավորե, Աստված ինձ ուրախությունով նայիլ կտա իմ թշնամիների վրա։ Մի սպանիր նրանց, որ իմ ժողովուրդը չմոռանա, ցիրուցան արա նրանց քո զորությունովը և վայր գցիր նրանց, ով Տեր, մեր վահանը։ Իրանց բերանի մեղքի համար և իրանց շրթունքների խոսքի համար թող բռնվին իրանց ամբարտավանությունովը և այն անեծքի և սուտ խոսքերի համար, որ պատմում են։ Սատկեցրու նրանց բարկությունով, սատկեցրու, որ չքանան և գիտենան, որ Աստված տիրում է Հակոբի մեջ մինչև երկրի ծայրերը։ Իրիկունը ետ են դառնում և ոռնում ինչպես շուն, և քաղաքումը շուռ գալիս։ Նրանք թափառում են ուտելու համար, և եթե չեն կշտանում, տրտնջում են։ Բայց ես կօրհնեմ քո զորությունը և առավոտանց կփառաբանեմ քո ողորմությունը, որովհետև դու պահապան և ապավեն եղար ինձ իմ նեղության օրը։ Ով իմ զորություն, քեզ սաղմոս կերգեմ, որովհետև ով Աստված, դու ես իմ պահապանը և իմ ողորմության Աստվածը։